Ուզում ես իմ անասով եմ ես։ Ինչ եմ արել։ Ուզում ես իմ անաս ոնց եղա, որ մի օրում հայրդ դարձա ու իմ այկելը ինչ-որ բաներ եմ ասում։ Նա իր առաջ և ոչ թե հետ։ Ինձ ոչ մի բան չի հետաքրքրում քո մասին։ Մաման իմ պատճառով մահացավ։ Տունը պատերը չեն, այլ պատերի մեջ ապրող մարդիկ։ Մայրը չկա, ու այս տունը հաստատ չի լինելու առաջվանը։ Ինձ նայիր, ասենք թե փախար օրիցդ, ինքդ քեզանից ուր ես փախչելու։